Ողջույն մեր բոլոր ընկերներին։ Նոր տարին դեռ նոր է եկել եւ դեռ բոլորիս հրաշալի իրադարձություններ են սպասվում։ Բոլորս ունենք բարձր տրամադրություն եւ առաջարկում եմ ձեզ նոր puzzle։ Չմոռանաք գրել մեզ puzzle.atv.am էլեկտրոնային հասցեով։ Ինչպես նաեւ մեզ կարող եք գտնել Facebook-ում Puzzle ընկերներ։ Գնացինք։ Ես սիրում եմ կարդալ Ջոն Թոլկինի վեպերը։ Այ օրինակ Մատանիների տիրակալը իմ ամենասիրած վեպն է։ Եվ ընդհանրապես սիրում եմ ֆենթեզի ժանրը։ Չեմ հասկանում, ինչ վեպ, ինչ Ջոն Թոլկին։ Դու հիմա խոսում ես իմ ամենասիրած ֆիլմերից մեկի մասին։ Վեպ չէ, ֆիլմ է։ Հա։ Իսկ ես ինչ է թվում, ինչպես են նկարանել այն ֆիլմը։ Չէ՞ որ ֆիլմ նկարելու համար պետք է գրական նյութ, սցենար։ Ուզում եմ ասել, որ Մատանիների տիրակալը գիրք է։ Այդպես էլ կա, այնպես որ ֆիլմեր դիտելուց բացի պետք է նաև գիրք կարդալ։ Պիտեր Ջեքսոնի հայտնի Մատանիների տիրակալը ֆիլմը բաղկացած է 3 մասից։ Չնայած որ յուրաքանչյուր մասը առանձին ֆիլմ է, դրանք կապված են միմյանց հետ սյուժետային գծով եւ հերոսներով։ 2001 թվականին ստեղծվեց Մատանիների տիրակալ Մատանու եղբայրություն ֆիլմը։ 2002-ին Մատանիների տիրակալ 2 ամրոցը, իսկ 2003 թվականին Մատանիների տիրակալ Արքայի վերադարձը ֆիլմը։ Մատանիների տիրակալը կինոյի պատմության մեջ համարվում է ամենախոշոր նախագծերից մեկը։ Բոլոր 3 ֆիլմերը նկարահանված են Նոր Զելանդիայում, ֆիլմի ռեժիսոր Պիտեր Ջեքսոնի հայրենիքում։ Ֆիլմը հետևում է Ջոն Թոլկինի գրքի բովանդակությանը, բայց որոշակի շեղումներով, մեջբերումներով ու լրացումներով։ Միջաշխարհի պատմությունը Մատանու համար երկարատև պատերազմի մասին է։ Այն, ով դառնում է Մատանու տիրակալը, իշխում է բոլոր կենդանի էակներին եւ դառնում չարի ծառա։ Մատանիների տիրակալ գիրքը եղել է մի ամբողջական գիրք։ Այնուհետև բաժանել են այն 3 մասի։ Առաջին մասը կոչվում է Մատանու եղբայրություն, երկրորդը 2 ամրոց, իսկ երրորդը Արքայի վերադարձը, ինչպես որ ֆիլմերը։ Գիրքը դասվել է 20-րդ դարի ամենահայտնի գրքերի շարքին եւ թարգմանվել 38 լեզուներով։ Փաստորեն գիրքը մեծ ազդեցություն է ունեցել նաև կինոյի վրա, համակարգչային խաղերի եւ ֆենթեզի ժանրի վրա։ Իսկ Պիտեր Ջեքսոնի ֆիլմը այս ամենի վառ ապացույցն է։ Ֆիլմը սկսվում է նրանից, որ հոբիտ Ֆրոդո Բեգինսոնը Մատանիների եղբայրության հետ մեկնում է արշավի, նպատակ հետապնդելով ոչնչացնել Մատանու տիրությունը։ Դա անհրաժեշտ էր նաև Սաուրոնին, ով այդ տիրության ստեղծողն էր։ Մատանիների տիրակալ 3 ֆիլմերն էլ ունեցան աննկարագրելի հաջողություն։ Օսկարի 30 նոմինացիաներում ֆիլմն արժանացել է 17 Օսկար մրցանակի, իսկ վերջին Մատանիների տիրակալ Արքայի վերադարձը ֆիլմը ստացավ բոլոր 11 մրցանակները այն նոմինացիաներում, որտեղ ներկայացված էր։ Սա Օսկարի պատմության մեջ եզակի դեպքերից մեկն էր։ Ֆիլմը մեծ ճանաչում ունեցավ նաև վիզուալ էֆեկտների շնորհիվ։ Հատկապես նշանակալից է Գոլլումի կերպարը, որը ստեղծվեց հատուկ տեխնոլոգիայի օգնությամբ։ Ֆիլմի աշխատանքների համար Պիտեր Ջեքսոնը հրավիրեց իր վաղեմի ընկեր Ռիչարդ Թեյքորին, եւ նրանք միասին աշխատեցին ֆիլմում օգտագործվող զենքի, զինամթերքի, դիմահարդարման, կերպարների ընտրության եւ մշակման վրա։ Ժամանակատար, հետաքրքիր, բայց միևնույն ժամանակ շատ բարդ աշխատանք է տարվել միջաշխարհը ցույց տալու համար։ Ռեժիսորը ցանկանում էր այն ցույց տալ հնարավորինս իրական, եւ դա նրան իհարկե հաջողվեց։ Միջաշխարհի տեսարանները ֆիլմում իսկապես հրաշալի են։ Նույնը կատարվում էր նաև ֆիլմի կերպարների ներկայացման գործում։ Բոլոր հրեշավոր էակները ստեղծվել են հնարավորինս մոտ իրականին։ Ֆիլմի համար ընդհանուր առմամբ ստեղծվել է 48000 զենք ու զրահ, 500 նետ, 10000 աղետ, 1800 հոբիտների ոտքեր, մեծ քանակությամբ արհեստական ականջներ, քթեր ու գլուխներ։ Նաև կարվել է մոտ 19000 զգեստ։ Ֆիլմերի նկարահանումները կատարվել են Նոր Զելանդիայի տարբեր տեղերում, այդ թվում նաև ազգային պուրակներում ու արգելոցներում։ Նկարահանումները տևել են 438 օր։ Ֆիլմի երաժշտության համար հրավիրվեց կանադացի կոմպոզիտոր Հովարդ Շորը, ով էլ դարձավ ֆիլմում հնչած երաժշտության հեղինակը։ Երաժշտությունը հիմնականում կատարել է Լոնդոնի ֆիլհարմոնիկ նվագախումբը, իսկ երգերը կատարել են հենց իրենք։
դերասանները՝ Բիլլի Բոյդը, Դոմինիկ Մոնագանը, Վիգո Մորտենեսը, Լիվ Թայլերը։ Այսօր ֆիլմի ռեժիսոր Պիտեր Ջեքսոնը աշխատում է Թոլքինի վիպակի վրա հիմնված նոր ֆիլմի վրա, որը կոչվում է Հոբիտ. Սմաուգի ամայացումը։ Այն շատ շուտով արդեն պատրաստ կլինի։ Իսկ ֆիլմի երրորդ ավարտական մասը կկոչվի Հոբիտ. Անդ ու ետ, որի պրեմիերան նախատեսված է 2014 թվականի դեկտեմբերին։ Мир изменился. Многое из того, что было, ушло. И не осталось тех, кто помнит. История стала легендой. Легенда превратилась в миф. И многое было забыто, чего забывать не следовало. Это единое кольцо, отлитое темным властелином Сауроном. Кольцо нужно, чтобы снова заполонить все земли тьмой. Что мне делать? Кольцо нужно отнести в самое сердце Мордора и бросить в огненную расщелину Роковой горы. Саурон уже начал действовать. Быстрее, Фродо! Они ищут кольцо и убьют того, кто несет его. Мой меч с тобой. И мой лук тоже. И моя секира. Наши судьбы в твоих руках. Мы тоже пойдем. Կարծում եմ այս ֆիլմը կդիտեն բոլոր ժամանակներում։ Եվ ոչ միայն երեխաները։ Ֆիլմը մեծ հետաքրքրությամբ նաև դիտում են մեծերը։ Եվ հրաշալի կլիներ, երբ ապագայում ստեղծվեր նոր վեբ, եւ դրա հիման վրա սկսեին նկարանել նոր ֆիլմ։ Պատկերացնում եմ բոլորիս ուրախության չափը։ Ամեն ինչ էլ կարող է լինել, այնպես որ սպասեք։ Ձեզ հետ էին Արթուրը եւ Ատուրը։ Կհանդիպենք։ Привет! Ողջույն։ Hi. Guten Tag. Cześć. Ni hao. Konnichiwa. Ես ապրում եմ 12 հարկանի շենքի 4-րդ հարկում։ Իսկ ես ապրում եմ 9 հարկանի շենքի առաջին հարկում։ Բայց դա ինչ կապ ունի։ Դե լավ հարևաններ, ցայտաղբյուր, լավ բան շենքում, ոնց որ բոլորի մոտ։ Բայց արի ուտես, որ աշխարհում կան այնպիսի շենքեր, որոնք արտասովոր են, հիանալի են։ Հիմա հասկացար։ Մի խոսքով եկեք դիտենք։ Պատրաստվեք, մի լավ զարմանալու եք։ Զամբյուղի տեսքով այս անսովոր տունը կառուցվել է 1997 թվականին Օհայո նահանգի Նյու Արկ քաղաքում։ Տան մակերեսը կազմում է 1800 քառակուսի մետր։ Այն բավականին զվարճալի տեսք ունի։ Պատուհաններով պատշգամբները այնպես են դասավորված, որ ստեղծում են հյուսված զամբյուղի տպավորություն։ Իսկ տանիքի բռնակներն ու դեղին գույնը լրացնում են զամբյուղի ընդհանուր տեսքը։ Իմիջիայլոց սա բավականին հայտնի ընկերության շենք է։ Բանն այն է, որ տարիներ առաջ Դեյվ Լոնգենբերգերը որոշեց բացել բնության ներքո հանգստի պարագաների ընկերություն։ Լոնգենբերգերը իրականացրեց նպատակն ու գործը նրան բավականին մեծ եկամուտ բերեց։ Հիմնականում եկամուտը ստացվեց հանգստի համար նախատեսված զամբյուղների վաճառքից։ Հենց դա էր պատճառը, որ ընկերության տերը որոշեց երախտապարտ լինել այդ ապրանքատեսակին եւ կառուցել շենքը զամբյուղի տեսքով։ Շենքի կառուցման համար Լոնգենբերգերը ծախսեց $30 միլիոն։ Այս յուրահատուկ շինությունը կարծես գլխիվայր դրված լինի եւ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Թեննեսի նահանգի զվարճանքների պուրակում։ Պուրակը կոչվում է Դոլիվուդ, ի պատիվ հայտնի դերասանուհի Դոլլի Պարտոնի եւ կառուցվել է 1961 թվականին։ Այս պուրակում աշխատում է շուրջ 3000 մարդ, այնպես որ պուրակը Թեննեսի նահանգի ամենախոշոր գործատուն է։ Պուրակում կան 10 թեմատիկ գոտիներ։ Ամեն գոտի իրենից ներկայացնում է Թեննեսի նահանգի պատմության որոշակի ժամանակահատված։ Իսկ պուրակում գտնվող այս շենքը կոչվում է Wonderworks, այսինքն հրաշքների տուն։ Եվ հենց դա է պատճառը, որ այն գլխիվայր է դրված։ Այն իսկապես յուրահատուկ է եւ զարմանք է առաջացնում շատ ու շատ մարդկանց մոտ։ Օրինակ ես կուզենայի ապրել այս հետաքրքիր շենքերից մեկում։ Իսկ ես զամբյուղում։ Շուր եկած այս տան հեղինակը լեհ դիզայներ Դանիել Չապիևսկին է։ Տունը կառուցվել է 2007 թվականին Լեհաստանի Շիմբարկ քաղաքում։ Այս տունն ամբողջովին գլխիվայր է կառուցված, թարս է նույնիսկ խոտածածկը։
Այնուամենայնիվ տունը բոլորովին ամուր է եւ լիարժեք բնակելի։ Այլ հարց է, որ մարդիկ այդ տանը երկար չեն կարող մնալ։ Նրանց մոտ գլխապտույտ եւ սրտխառնոց է առաջանում։ Չէ՞ որ ամեն ինչ հարց ուշի տակ է։ Այս տան կառուցումը տևել է 114 օր։ Այսօր այն Լեհաստանի ամենազվարճալի վայրն է դարձել։ Այստեղ գալիս են ոչ միայն հետաքրքրասեր զբոսաշրջիկները, այլև ճարտարապետները, ում հետաքրքիր է, թե ինչպես են կարողացել կառուցել այս յուրահատուկ շինությունը։ Որքան էլ աշխարհում լինեն հետաքրքիր շենքեր, կարծում եմ, որ բոլորիս համար հարազատ է այս շենքը, որտեղ որ մենք ապրում ենք։ Հիասքանչ կլիներ, եթե կարողանայինք շրջել աշխարհով մեկ ու տեսնել այդ գեղեցիկ շենքերը եւ անպայման վերադառնալ հարազատ բակ ու հարազատ տուն։ Շրջենք աշխարհով մեկ եւ ճանաչենք աշխարհը։ Ձեզ հետ էին Արթուրը եւ Ատուրը։ Շատերի համակարգիչների մոտ կարելի է կակտուս նկատել։ Եվ դա հենց այնպես չէ, ասում են կակտուսը կլանում է համակարգիչների ճառագայթումը։ Իսկ հիմա ուշադրություն, այնինչ ասեցի իրականության հետ ոչ մի կապ չունի։ Իսկ ինչ վերաբերվում է կակտուսներին, ավելի լավ է նրանք դրված լինեն պատոհանագոգին։ Իսկ ծուռանը նրանց մի ջրեք, որովհետև դրա կարիքը չկա։ Կակտուսների հայրենիքը Մեքսիկան է։ Կակտուսները հիանալի հարմարվել են չորային կլիմային։ Նրանց տերևները վերածվել են փշերի, մազիկների ու խոզանների, որոնք խիտ ծածկում են կակտուսի ցողունները եւ այնքան ջուր չեն գոլորշիացնում, որքան տերևները։ Դրա համար էլ նույնիսկ ամենաշոգ եղանակին բույսերը իրենց ցողուններում պահում են խոնավություն եւ մնում հյութալի։ Որոշ կակտուսներ պարունակում են մինչեւ 3000 լիտր ջուր։ Անապատներում կակտուսները խոնավության միակ պահապաններն են եւ հաճախ են փրկում ճանապարհորդների կյանքը։ Փշերը կակտուսի համար նաեւ պաշտպանիչ դեր են խաղում, պաշտպանելով կենդանիներից։ Կակտուսների տեսակները բազմաթիվ են։ Կակտուսները լինում են ծառանման, թփանման, խոտանման։ Կան 1 սանտիմետր բարձրությամբ ու մի քանի գրամ քաշով կակտուսներ եւ 25 մետր բարձրությամբ մի քանի տոննա կշռող կակտուսներ։ Կակտուսը իր հայրենիքում լայն կիրառում ունի։ Կակտուսը եւ իր պտուղները օգտագործում են կերակրի մեջ։ Կակտուսի բնափայտը օգտագործվում է տարբեր իրեր պատրաստելու համար։ Կակտուսների պտուղներից պատրաստում են հատուկ դելիկատես ուտեստներ։ Կան կակտուսների տեսակներ, որոնք իրենց համով շատ նման են ելակի համին։ Այդ կակտուսներից սովածուցիչ ըմպելիքներ են պատրաստում։ Գիտնականները պարզել են, որ առողջության համար առավել օգտակար է կակտուսի պտուղը։ Փոստորեն կակտուսը պտուղել ունի, չգիտեի։ Կակտուսի փշերը տարբեր են լինում։ Դա կախված է կակտուսի տեսակից։ Փշերը կարող են լինել փխրուն ու նուրբ եւ կարող են լինել շատ չոր ու ծակող, նույնիսկ թունավոր։ Կակտուսների փշերը ժամանակին մարդիկ որպես ասեղներ օգտագործել են նաև բժշկության մեջ։ Կան կակտուսներ, որոնց մեծ կարմիր ծաղիկները մսի հոտ ունեն, եւ հենց այդ հոտն էլ իրենց շուրջ շատ միջատներ է հավաքում։ Որոշ կակտուսներ բուն արգենտինացիներն օգտագործում են ազգային նվագարան ստանալու համար։ Դրանք թմբուկների պես գործիքներ են եւ կոչվում են բոմբո լեգուերո։ Կակտուսներն ունեն կյանքի 3 շրջան՝ աճ, ծաղկում եւ հանգիստ։ Աճման ժամանակ կակտուսները նախընտրում են արևի վառ ճառագայթներ ու բարձր ջերմաստիճան, նաև խոնավություն։ Իսկ ահահանգստի ժամանակահատվածում կակտուսներն իրենց ավելի լավ են զգում հովին եւ խոնավության կարիք քիչ են ունենում։ Ընդհանրապես կակտուսները աշխարհում կիզիչ արևին ամենադիմացկուն բույսերն են։ Մի զարմանալի փաստ եւս Ավստրալիայում ցեցի արձան է կանգնեցված եւ այն անմիջական կապ ունի կակտուսների հետ։ Բանը նրանում է, որ 1920-ական թվականներին Ավստրալիայում չափից ավելի շատացավ հարավամերիկյան կակտուսի տեսակը եւ միակ միջատը, ով կարողացավ պայքարել այդ երևույթի դեմ, արգենտինական կակտուսային ցեցն էր։ Հենց դրա համար էլ նա ունի արձան Ավստրալիայում։ Շատերը վստահ են, որ կակտուսը ծաղկում է կյանքում մեկ անգամ։ Իրականում դա այդպես չէ։ Եթե բույսն առողջ է, այն միշտ էլ կարող է ծաղկել։ Իսկ օրինակ կարող եք ասել, ինչով են նման ուղտերն ու կակտուսները։ Սորմոնոլի համեմատությունը։ Նրանք իսկապես նմանություններ ունեն։ Կակտուսը ուղտի նման ջուր է պաշարում։ Կակտուսի մեջ ջուրը պահպանվում է թանձր օշարակի տեսքով։ Իսկ գիտեք, որքան մարդկանց ծարավ է հագեցրել կակտուսը անապատներում։ Դե իսկ մենք հետաքրքրվենք, որ իմանանք ձեզ հետ Մագանը եւ Էման։ Այսօրը փազլը համարում ենք ավարտված։ Հաջորդ մեր հանդիպմանը մենք անպայման կանդրադառնանք ձեր նամակներին եւ կկատարենք ձեր խնդրանքները։ Չմոռանաք գրել մեզ puzzle.atv.am էլեկտրոնային հասցեով։
Ինչպես նաև այցելեք մեր Facebook-յան էջ Puzzle ընկերներ։ Սիրով սպասում ենք ձեր նամակներին։ Միշտ նոր հանդիպում։ Phenomena.